Երևանն ու Բաքուն համաձայնության են հասել խաղաղության համաձայնագրի նախագծի եւս մի քանի հոդվածների շուրջ Վաշինգտոնում երեքօր տևած բանակցությունների ավարտին երեք ուշ երեկոյան հայտարարել են Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարությունները։ Միացյալ Նահանգների միջնորդությամբ հայ-ադրբեջանական բանակցությունների երկրորդ փուլի արդյունքում, ինչպես տեղեկացրել են կողմերը, նաեւ փոխմբռնման առաջընթաց են գրանցել, միևնույն ժամանակ արձանագրելով, որ մի քանի առանցքային հարցերի շուրջ դիրքորոշումները պահանջում են հետագա աշխատանք։ Կողմերը չեն հստակեցրել, սակայն թե կոնկրետ ինչ հարցերի մասին է խոսքը։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցություններում առաջընթաց կա, բայց վերջնական համաձայնության հասնելու համար դեռ շատ աշխատանք կա կատարելու։ Ամփոփելով այդ քննարկումները, հայտարարել է պետքարտուղար Բլինքենը, այլ մանրամասնել ամերիկյան դիվանագիտության ղեկավարը չի հայտնել։ ԱՄՆ պետքարտուղարը առանց փակագծեր բացելու հայտարարել է, որ իր երախտագիտությունն է հայտնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կայուն խաղաղության համաձայնագրի ձեռքբերման կարևոր եւ բարդ աշխատանքի համար, ինչպես նաև մի շարք այլ կարևոր խնդիրների լուծման համար, որոնք կարող են նպաստել երկրների միջև հարաբերությունների զարգացմանը։ Էնթոնի Բլինքենը կարևորել է բանակցությունների թափը չկորցնելը, որին կողմերը հասել են հանդիպումների ընթացքում, ձեռքբերելու հետագա համաձայնություններ տարբեր կետերի շուրջը, նպատակ ունենալով հասնել վերջնական և ընդհանուր համաձայնագրի առաջիկա շաբաթներին կամ ամիսներին։ Բլինքենը ընդգծել է, որ նաև հստակ ըմբռնում կա բոլոր կողմերի մոտ, որ որքան մոտենում ենք համաձայնության հասնելուն, որոշ դեպքերում այդքան բարդանում է ընթացքը, քանի որ ամենաբարդ հարցերը թողնված են վերջում։ Միրզոյան Բայրամով Վաշինգտոնյան առաջին բանակցությունները մայիսի 1-ից 4-ն են անցկացվել, դրանից հետո հայ-ադրբեջանական հանդիպումներն ակտիվացել են։ Ամիսներ տևած դադարից հետո անցած շաբաթներին Փաշինյանն ու Ալիևը 3 հանդիպում են ունեցել։ Հաջորդ բարձր մակարդակի բանակցությունները երկու երկրների առաջնորդների մասնակցությամբ նախատեսված են հուլիսի 21-ին Բրյուսելում։ Պաշտոնական Վաշինգտոնը կառուցողական է համարում այս շաբաթ Արլինգթոնում անցկացված Ադրբեջանի և Հայաստանի արտգործնախարարների բանակցությունների հերթական փուլը։ Այդ մասին երեկ ճեպազրույցում հայտարարել է Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի մամուլի ծառայության ղեկավար Մեթյու Միլլերը։ Ապագայում երկու երկրների նախարարներին հրավիրելու հնարավոր ծրագրերի մասին հարցին Միլլերն արձագանքել է, որ չի մեկնաբանի հնարավոր հետագա բանակցությունները, մինչև այժմ տեղի ունեցողը չավարտվի։ Վաշինգտոնում ընթացող բանակցություններին զուգահեռ Երևանն ու Բաքուն խաղաղությանը խոչընդոտող փոխադարձ մեղադրանքներ են հնչեցրել։ Հայաստանի ու Ադրբեջանի դիրքորոշումները մի քանի առանցքային հարցերի շուրջ պահանջում են հետագա աշխատանք, խոսքս Հայաստանի արտգործնախարարության խոսնակ Անի Բադալյանի վերաբերում է Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատմանը, ծորքերի հետ քաշմանը և Բաքու Ստեփանակերտ երկխոսության միջազգային մեխանիզմի ստեղծմանը։ Իսկ թե որ հարցերի շուրջ են կողմերը համաձայնության հասել, Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը դեռ չի մանրամասնում։ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարներ Արարատ Միրզոյանի և Ջեյհուն Բայրամովի երրորդ բանակցություններն ուղեկցրեցին Արցախի ու Հայաստանի սահմանին կրակոցներով, զոհերով, փոխադարձ մեղադրանքներով, ինչ Վաշինգտոնում ընթանում էին բանակցությունները, հենց մեկնարկի օրը ադրբեջանական կողմը խախտեց հրադադարը, հայկական կողմը ունեցավ 4 զոհ։ Ինչ պաշտոնական Վաշինգտոնը հայտարարում է բանակցությունների առաջընթացի մասին, հրադադարի խախտումներն Արցախում շարունակվում են, Արցախից պնդում են Ադրբեջանի զուլ շարունակում է զիրախավորել նաև քաղաքացիական բնակչությանը, կրակ բացելով գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնող բնակիչների ուղղությամբ։ Արփինե Նավասարդյան, Բաց TV։